Տիկին Աղաջանյան, նախ ուզում եմ խոսենք արտաքին մի քանի հարցերի հետ կապված, հետո նաև ներքին մեր իրավիճակի։ Այսօր հետարքիր հայտարարություն է արել Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի փոխնախարար Միխայել Գալուզինը, ըստ նրա Հայաստանը սկսել է խուսափել Ռուսաստանի հետ շփումներից արտգործնախարարության և պաշտպանության նախարարության գծով, այսինքն այդ երկու գերատեսչությունների հետ կապված Հայաստանի պետական այդ նույն գերատեսչությունները հետաքրություն, ինչպես ինքն է նշել, չեն ցուցաբերում։ Սա ինչի նախանշան, այսինքն արդեն հարաբերությունները սառեցումը գնում է արդեն ոլորտային, որը շատ էական ոլորտն է պաշտպանության և արտաքին գործերի մակարդակով, ինչի մասին է խոսում արտաքին գերատեսչության Ռուսաստանի այս հայտարարությունը։ Գիտեք, ինձ համար զարմանալի չէ, ուղղակի որոշակիորեն տխրություն է պատճառում այն հանգամանքը, որ ռուսական կողմը միայն հիմա է արձանագրում այդ իրավիճակը, հաշվի առնելով, որ մեր այսօրվա կառավարությունը և նրա ղեկին նստած անձը հետևողականորեն երկիրը տանում են արևմտյան վեկտորի ուղղությամբ և դրան ուղղված բոլոր քայլերն են իրականացնում, ընդ որում այդ ճանապարհին հնարավոր ու անհնարին բոլոր ձևերով փորձելով այդ որոշումների մեղքը բարդել այլոց վրա, այդ թվում նաև ռուսական կողմի վրա, հապկի վրա և այլն և այլն, իրենք իրենց քաղաքականությամբ, իրենց քայլերով, իրենց ձեռնարկած ուրեմն միջոցառումներով, կնդնված որոշումներով, հստակորեն խոչընդոտներ ստեղծելով եղած հարաբերությունների պահպանման և դրա անգամ վատթարացման պարագայում հնարավոր վերականգնման համար։ Սա ընդամենը կարծում եմ ռուսական կողմի գուցե արդեն ճարահատյալ արձանագրումն է իրավիճակի, որը նաև ուղված է վերահաստատելու մեր հանրության համար իրական պատկերը հայ-ռուսական հարաբերություններում և նաև ՀԱՊԿ-ի հետ կապված գործընթացներում։ Քանի որ մեր հանրության մեջ երևի որոշակի այսպես թյուր ընկալում կա, որ ՀԱՊԿ-ը առանձին է, Ռուսաստանը առանձին է, սակայն մենք պետք է հասկանանք, որ այս գործընթացները գնում են մեկը մյուսի հետ համահունչ, և սա թելադրված է արևմտյան բլոկի կողմից, որը նպատակ ունի այստեղից ընդհանրապես դուրս բերելու Ռուսաստանը, ուժեղացնելով թուրքական գործոնը և թուրանական ծրագրերի իրականացման միջոցով ամրապնդվելու այս տարածաշրջանում և կազմականդիչ գործողություններ սկսելու թե Ռուսաստանի, թե Իրանի դեմ եղած ռեսուրսային պաշարների, հատկապես էներգառեսուրսների տիրապետման նպատակով, որը ձգվում է մինչև Միջին Ասիա և դեպի արևմուտք ուղղությամբ արդեն Ուկրաինա, Մոլդովա, այս ուրեմն պարագծով։ Եվ այստեղ ուղղակի էլ եմ ասում, ցավալի է, որ արտաքին գերատեսչության փոխնախարարը միայն այսօր է արձանագրում այդ իրավիճակը, երևի արդեն այլ խուսանավելու հնարություն չկա և իրենք դա արձանագրում են։ Ռուսաստանի պաշտոնյաները, օրինակ մասնավորապես Մարիա Զախարովան, շատ հաճախ է հստակ կտրուկ քննադատում Հայաստանի իշխանություններին այս կամ այն քայլերի հետ կապված, բայց դա չի խանգարում, որ Հայաստանի իշխանությունը, օրինակ, հերթական անգամ հայտարարի, որ ՀԱՊԿ երկու պետություններ անմիջապես աջակցել են 44-օրյա պատերազմի ժամանակ Ադրբեջանին, ինչպես վերջերս Նիկոլ Փաշինյանը ասաց։ Այսինքն, այնպես չի, որ իրենք չեն հիմացել, նոր են այս ամենը արձանագրում, բայց նաև Գալուզինի այդ հայտարարություններից մեկի առադառնամ, ասում է, Հայաստանի ոչ ճիշտ քայլերը կհանգեցնեն Ռուսաստանի Դաշնության հետ միասնական պաշտպանական տարածքի անվերադարձելիությանը։ Այսինքն իրենք տեսնում են արդեն այն կարմիր գծերի հատումը, որ կարող է այնպիսի խնդիրներ առաջանալ, որ Ռուսաստանը ոչ թե արևմուտքի պահանջով թողնի գնա, այլ հասկանա, որ այստեղ այլևս ի անելիք չունի և դուրս գա։ Այսինքն այդ հատման, այդ գիծը արդեն հատել ենք մենք, իրենք նախազգուշական ինչ-որ բաներ են ասում, որ մենք դուրս ենք գալու։ Կարծում եմ, սա ոչ թե նախազգուշական է, այլ ուղղակի զգուշացում է, բայց սա ակնհայտ իրականության արձանագրում է, բնականաբար հարաբերությունների վատացման այս արդեն
ավելի քան 6 տարի տևող գործընթացը, որը էլ ավելի է խորացել 2021 թվականից սկսած եւ ստացել է հակառուսականության ակնհայտ դրսեւորումներ, ուղղակի ռուսական կողմի համար անընդհատ երևի թե նաև մեր պետության ղեկին նստած անձանց կողմից ինչ որ այլ մեկնաբանություններ եւ բացատրություններ են տրվել, որ ռուսական հակազդեցությունը իրենց ձեռնարկած քայլերին ակնհայտ չլինի եւ փորձեն ժամանակ շահել, մինչեւ գործընթացները տանեն այնտեղ, որ դրանք այլևս հետ ողորմի անելու հնարավորությունը կամ հնարավոր չլինի կամ շատ բարդ լինի, ուղղակի այս պահին ռուսական կողմը, այսպես ասած, եկել է լիարժեք գիտակցման այն իրական պատկերի, որը գոյություն ունի, եւ երբ որ խոսում են ռուսական գործոնի դուրս բերման մասին եւ մտածում են, որ դա Ռուսաստանը ինքնակամ անելու է, բացարձակապես Ռուսաստանին բացարձակապես ձեռնտու չէ այս տարածաշրջանից դուրս գալը, որտեղ դուրս գալը կնշանակի վտանգել իր իսկ սահմանները, էական վտանգներ ստեղծել իր սահմանների համար եւ ոչ միայն մեր տարածաշրջանում, այլեւ այլ տարածաշրջաններում, եւ դա ուղղակի խելագարություն կլինի մտածել, որ Ռուսաստանը ինքնակամ դուրս է գալուց։ Այդ պատճառով մեր իշխանությունները փորձում են այսպես սահող ինչ որ խնդրահարույց իրավիճակներ ստեղծել եւ շուրջ տալ այդ իրավիճակների արձագանքը Ռուսաստանի վրա, հերթական անգամ իրենց համար արդարացում գտնելով հաջորդ քայլը անելու համար։ Մենք մոտենում ենք դեպի օգոստոս, որ արդեն օթանավականում սահմանապահների դուրսբերման վերջնաժամկետն է, թեև այնտեղ առանձնապես ռուս սահմանապահները էական դերակատարում չունեին, սակայն նրանք մուտք ունեին որոշակի տեղեկատվական հոսքերի, այսինքն այդ տեղեկատվական հոսքերը լրիվ բացառվելու են, իսկ դա ենթադրել է տալիս, որ դեպի երկիր ներհոսքեր լինելու որոշակի ուժերի, որոնց մասին տեղեկատվություն մեր պետությունը չի ուզում տալ կամ չի ուզում կիսել ռուսական կողմի հետ, իսկ եթե չի ուզում կիսել, նշանակում է, որ այդտեղ նաև հակառուսական միտումներ ունեցող ուժերի մասին կարող ենք խոսել, եւ այստեղ իրավիճակը գնալով ավելի սրվում է, եւ այն, որ Զախարովան պարբերաբար որոշակիորեն արձագանք մեդա չի բացառում այն գործողություններին, որ այս իշխանությունները Ամերիկայի, Անգլիայի եւ Թուրքիայի թելադրանքով իրականացնում են, ինչպես ասացի, այդ արևմտյան գերակայության հաստատման ծրագիրը իրականություն դարձնելու համար։ Քաղաքական դասավորությունները կամ քաղաքական հայտարարությունները դեռ մի կողմ, բայց մենք օրինակ ունենք հաշվարկներ տնտեսական առումով, մենք ինչ իրավիճակում ենք հայտնում, չէ՞ որ եթե Ռուսաստանը կտրուկ որոշումներ գնի այստեղից գնալու կամ որոշ պարտադրանքի արեմուտքի Հայաստանը Ռուսաստանն այստեղից դուրս բերի, մենք ինչ ենք ունենալու տնտեսապես, այսինքն մենք կարողանանք, ինչպես իշխանությունն է ասում, այլընտրանքային շուկաներ գտնել, այսինքն այդ իրավիճակը պատկերացնում է իշխանությունը կամ եթե նույնիսկ արեմուտքը այդ դրան ձգտում է, տալիս է Հայաստանն այդ այլընտրանքը, մենք ինչ ենք ունենալու այդ պարագայում, եթե Ռուսաստանը մենք ունենանք տնտեսական կոլապս բառից բուն իմաստով, վստահ եմ, կամ հնարավոր է քաղաքական այդ տիրույթում կամ պաշտպանական անվտանգային տիրույթում Ռուսաստանին դուրս մղել, բայց պահպանել տնտեսականը։ Ոչ, դա հնարավոր չի լինի, որովհետեւ եթե դու թշնամական հարաբերություն ես հաստատում այսօր աշխարհում այլ ընտրանքային բևեր ստեղծող ամենակարևոր տերություններից մեկի հետ, նշանակում է, որ դու խնդիրներ ես ունենալու նաև տնտեսական առումով։ Չմոռանանք, որ տասնամյակներ շարունակ խորհրդային շրջանից սկսած եւ հետ խորհրդային անկախական շրջանում եւս մեր տնտեսությունը էապես կապված է եղել, ես չեմ ասում կախված, որովհետեւ սա փոխադարձ շահավետ կապվածություն է, կապված է եղել հետ խորհրդային տարածքի, հատկապես Ռուսաստանի շուկայի հետ, եւ դա պատահական չի եղել, հաշվի առնելով այն, որ հետ խորհրդային տարածքի շուկան շատ լավ ծանոթ է մեր արտադրանքին, այսինքն մեր տնտեսվարողը գիտի այդ տարածքում գործելու կարգը, կանոնները, հասարակությունը շատ լավ ծանոթ է մեր արտադրանքին, դրա որակին, այսինքն առանձին մարքեթինգային խնդիրներ լուծելու հարցեր չունես, եւ ի տարբերություն եվրոպական
միության, ռուսական քաղաքականությունը որպես կանոն, եթե շատ սուր իրավիճակներ չի ստեղծում, ինքը շատ ավելի հանդուրժող է որակի որոշ տատանումների առումով, և չափորոշիչները շատ ավելի մեղմ են, քան եվրոպական առումով։ Եվրոպական շուկա մտնելու համար դու բացի այն, որ պիտի որակական իրենց կողմից, իրենց ցանկությամբ նաև աջուձախ տարվող պայմանները բավարարես, նաև քվոտաների համակարգը գոյություն ունի, չէ՞, որ Եվրոպայում էլ ագրո բիզնեսով զբաղվող հսկայական պետություններ կան, և նա բացարձակապես ձեռնտու չէ մրցակից որևէ մեկին ունենալը, և այստեղ քո արտադրանք հայելևս տեղ չի ունենալու։ Մենք շատ հեռու չգնանք, մենք նայենք Վրաստանին։ Վրաստանը այդ խոստումների համալիր փաթեթի ներքո ձեռնարկեց քայլեր, որի արդյունքում ճիշտ է Եվրոպան ամեն ինչ փորձեց անել պահելու վրացական, այսպես ասած, հավակնությունները դեպի Եվրոպական միություն և ՆԱՏՕ, սակայն տնտեսապես նա չկարողացավ փոխարինել Ռուսաստանին։ Ավելին, ցանկացած, այսպես ասած, տնտեսական աջակցության փաթեթ, որ առաջարկվում է, դա հետո գալիս է լրացուցիչ պահանջների ներքո, որոնք միտված են լինում քո ազգային պետության քայքայմանը, քո արժեքային համակարգերի ոչնչացմանը և զուտ կատարողական ու կամակատար հասարակության ստեղծմանը։ Այսինքն, այնպես չի, որ իրենք խոստանում են ինչ-որ մի փաթեթ և դա ըստ ժամանակահատվածի իրականացվում է։ Մեր իսկ պարագայում նայենք, պատերազմից հետո նրանք խոստացան 2.6 միլիարդի ներդրում, և այդ ներդրումի հետ անգամ չի երևում։ Եվ սա պատահական չէ, սա ընդհանրապես արևմտյան գործելավոչն է, ինչ-որ բան խոստանալ, հետո դա քթի առաջ թափահարել և հերթական բան։ Նրանց է, որ իրենք չեն հավատում, որ Հայաստանը ազնիվ էր մղումներ, որովհետև հասկանում են ինչպես։ Ոչ, դա իրենց գործելավոչն է։ Որովհետև ինչ առումով ասը։ Ի տարբերություն Ռուսաստանի, որին ձեռնտու է ունենալ այստեղ ուժեղ հասարակություն, կայացած հասարակություն, ինքնիշխան որոշումներ կայացնող պետություն, որը այլոց թելադրանքով չի առաջնորդվում, բայց գործում է բարեկամական հարաբերությունների ընկալման համատեքստում, արևմուտքի գործելավոճը որպես կանոն եղել է տիրոջ և ստրուկի մոտեցումով։ Եվ իրենց բացարձակապես ձեռնտու չէ կայացած պետությունը, որը տնտեսապես կարող է կայուն և հաստատուն զարգացում ունենալ։ Իրեն պետք է մի պետություն, որ սովահար չլինի հասարակությունը, բայց նաև զարգացման սեփական միտումներ չունենա, որպեսզի անընդհատ նայի արևմուտքի ձեռքին և ինքը կարողանա այդ մուրացիկության ֆոնի ներքո պարտադրել իր պահանջները։ Սա է արևմուտքի, նաև ամբողջ աշխարհում նրա վարվելակերպը։ Այսօր պետությունները, թե Աֆրիկայում, թե Ասիայում, ոտքի են կանգնում և դեմ են դուրս գալիս, որտեղ իրենք շատ լավ հասկացել են այդ քաղաքականության իրական դրսևորումները, որ այդ երկրները բացարձակապես խնդիր չունեն քո երկրի, քո ժողովրդին տանել սպանդանոց։ Ուկրաինան նայենք, սեփական շահերը, սեփական քաղաքականությունը և այս պարագայում սեփական գեր իշխանությունը պահպանելուն ուղված քայլերը արդարացնելու համար։ Սա բացարձակապես այդ երկրի ժողովրդի շահերից չի բխում։ Եթե իրոք տվյալ երկրի ժողովրդի շահերից բխող քաղաքականություն վարվեր, այսպես ասած, գեղեցիկ ժողովրդավարության փաթեթավորմամբ, որը այսօր բացարձակապես որակազրկվել է և հեղինակազրկվել է հենց արևմտյան քաղաքականության և նրանց գործելակերպի արդյունքում, այդ պարագայում պետությունը իրենք պիտի շահագրգռված են, որ լիտվյալ տեղում լինի զարգացող, կիրթ, տնտեսապես սեփական արտադրությունների հիման վրա ուրեմն գործող պետություն և տնտեսություն, որ քիչ կախվածություն ունենա տնտեսապես քո պահանջներից և քո հետ դրական հարաբերությունները պահպանելով քո գաղափարական հենքը կարողանա սպասարկել և դրական օրինակ դառնա այլ պետությունների համար։ Քանի որ հիշեցրեցիք Վրաստանի օրինակը, մի փոքր նաև անդրադառնանք Վրաստանի այսօրվա իրավիճակին։ Այսինքն հիմա իրենք փորձում են անիվ պտտել, որովհետև արևմուտքի հետ կապված հարցերը կարծեք թե իրենց մոտ այլ ձև են ստանում հիմա։ Հիմա իրենք այնպիսի քայլեր են, այնպիսի օրենքներ, նախագծեր են ընդունում, որոնք բուռն հակադարձում են առաջացնում նույն արևմուտքում։ Այսինքն իրենք հասկացել են, որ արևմուտքը այդքան էլ ճիշտ քաղաքականություն կամ իրենց երկրում այդ քաղաքականությունը հանգեցրել է վատ ավելի վիճակի,
ինչ է կատարվում մեծ հաշվով հիմա Վրաստանում։ Ես կբնութագրեի Վրաստանում այսօրվա վիճակը սեփական սխալներից դասեր քաղած կառավարություն։ Սեփական սխալներից, որ այդպես միանշանակորեն հավատընծայեց արևմտյան խոսույթին եւ ներկայացված այդ գեղեցիկ սկուտերի վրա ներկայացված խոստումներին, սակայն իրականության մեջ տեսավ եւ երկրի կորուստ, եւ սեփական երկրում թուրքական գործոնի էական ավելացում եւ ազդեցության ավելացում, տնտեսական այն շահերն ու օգուտները, որ պիտի քաղեր Եվրամիության եւ Արևմուտքի հետ հարաբերությունների բարելավման եւ այդ ճամբարում տեղավորվելու արդյունքում իրենք դրա պատուգները իրականում չտեսան եւ տեսան, որ հակառակը սեփական արտադրողները նսեմացվում են եւ օտար ներդրողները, այսպես գաղութատիրոջ սկզբունքով քաղում են իրենց երկրի պատուգները առանց երկրին էապես ազատություն եւ հնարավորություն տալու ընդարձակվելու եւ իր տնտեսական զարգացման նկարտումներին ծգտելու, եւ իրենք, եթե կհիշեք, մի քան տարի առաջ աշճանաբար սկսեցին տնտեսական հարաբերությունները Ռուսաստանի հետ բարելավել, շատ լավ հասկանալով, որ ոչ մի Եվրոպա չի փոխանցում ռուսական շուկային եւ ռուսական շուկայով դեպի ասիական շուկա ելքերը։ Չմոռանաք, որ այսօր աշխարհի լոկոմոտիվը տնտեսական զարգացման ասիան է, իսկ մոտավորապես 10-15 տարի հետո դրան կմիանա նաեւ աֆրիկյան մայրցամաքը։ Իսկ այդ երկրների պարագայում Եվրոպան բնականաբար ցանկություն չունի սեփական դիրքերը զիջել եւ հնարավորություններ տալ Վրաստանի կամ Հայաստանի նման ինչ-որ մի պետության օգտվելու այդ բարիքներից։ Իրենք պարզապես ցանկությունն են այդ բարիկները սեփական գանձարանները լցնելու եւ դա օգտագործելու որպես ֆինանսատնտեսական լծակներ քաղաքական նաեւ ձևավորումներով պարտադրելու սեփական քաղաքականությունը։ Ինչ է կատարվում Վրաստանում, Վրաստանը փորձում է պահպանել իր ազգային եւ արժեքային հենքը եւ ընդունում է որոշումներ, որոնք թույլ չեն տալիս արևմտյան խեղված գաղափարներով Սոդոմ Գոմորային մոտեցումներով երևույթներին տեղ գտնելու հասարակության մեջ, լայնորեն տարածվելու հասարակության մեջ, ինչի վերջնարդյունքը 1-2 սերունդ հետո լինելու է ընդհանրապես վրացական ժողովրդի վերացումը որպես ժողովուրդ։ Նույնը մեզ է սպասվում։ Մենք Վրաստանի իրավիճակը հիմա տեսնելով դասեր քաղում ենք մեր հարևաններից, որ այդ ճանապարհը անցան, բայց հասկացել են, որ դա իրենց համար սխալ էր։ Այս պարագայում Հայաստանը, Հայաստանի ժողովուրդը, վերադառնանք մեր դարդերին, կարողանում է հասկանալ, որ այս ընթացքը, որը հիմա իշխանությունը տանում է, վատ տեղ է գնում, եւ արդյոք այն շարժումը, որ հիմա սկսվել է, այդ շարժման հետ կապված հետաքրությունը հանրության ձեզ գոհացնում է, այսինքն մենք զգում ենք, որ պետք է փոխել, պետք է այս ամեն ինչին վերջ տալ, կա այդ հանրային գիտակցությունը։ Գիտեք, մեր իշխանությունները բացարձակապես ոչ միայն դասեր չեն քաղում, այլև ցանկություն չունեն դասեր քաղելու, այն էլ այն ակնհայտ դրսևորումների պարագայում, երբ որ արևմուտքը սիրով կուլ է տալիս եւ աչք է փակում մարդկության դեմ հանցագործությունների կատարմանը, կոնկրետ այս պարագայում հայոց ցեղասպանության հերթական դրսևորման Արցախում հայերի էթնիկ ստման միջոցով, զուտ սեփական աշխարհակահաղական շահերը առաջ մղելու եւ իրենց տասնամյակներով գծած ծրագիր եւ ի վերջո իրականություն դարձնելու համար, քանի որ իրենք ունեն հանձնառություններ եւ այդ հանձնառությունների բեռով ծանրաբեռնված են եւ շղթայված են, իրենք որևէ քայլ աչուձախ անելու հնարություն այս պարագայում չունեն, բացի նրանից, որ ուղղակի հետևում են այդ վերևից իջեցվող հրահանգներին, որոնք լիովին հակասում են թե հայ ժողովրդի, թե Հայաստան պետության եւ ընդհանրապես հայ ազգի շահերին եւ նկարտումներին ընդհանրապես։ Ժողովուրդը ինքը սկսել է հասկանալ, մենք չմոռանանք, որ ժողովրդի վրա թե այս իշխանությունների 2018 թվականին աթոռներին բազմելուց հետո եւ թե դրանից առաջ
բավականին այսպես ինտենսիվ քարոշչական աշխատանք է տարվել վարկաբեկելու եւ հեղինակազրկելու ցանկացած այսպես հենասյուն, որը կարող է հետո ազգի ժողովրդի ոտքի կանգնելու եւ վերականգնման համար հենք դառնալ։ Եվ այս իշխանությունների գալուց հետո այդ գործընթացները էլ ավելի են ինտենսիվացել։ Եվ այս պարագայում ժողովուրդը ցավոք սրտի հերթական հարվածի, հերթական արյունոտ կորստի, հողերի կորստի արդյունքում է սկսում սառը դատել, դա օգնում է գուցե այդ ցնցումի արդյունքում օգնում է թոթափել այն ստի ու կեղծիքի շերտերը, որով տարիներով փորձեն արվել լղոզել իրականությունը եւ բուն եղած փաստերը խեղելով կերտ շինծու վիրտուալ իրականություն ստեղծել եւ դա փորձել արդարացնել։ Դա շատ դժվար գործընթաց է, քանի որ այս հանրության մի ստվար մասը անկախ նրանից, նա 2018-ին փողոց դուրս են եկել, թե ոչ, նրանք շատ քննադատաբար են վերաբերվել եւ ցանկացել են իշխանապողություն եւ ինչ որ միտեղ աջակցել են այս խմբակի իշխանության գալուն, մտածելով, որ նոր հնարավորություններ են տալիս երկրի զարգացման համար, ամենևին չակնկալելով, որ դա բերելու է ողբերգական հետևանքների։ Եվ մարդկայնորեն իրենց մեջ ոչ միայն հասկանալ կատարած քայլերի աղետաբերության աստիճանը, այլև ընդունել սեփական մեղսակցությունը, կամա թե ակամա, գիտակցված թե չգիտակցված, բավականին հոգեբանորեն պարտպան է, եւ դա այսպես ցնցումների միջոցով է շատերի մոտ կտեղի ունենում։ Այսօրվա սրբազան պայքարի շարքերում մենք տեսնում ենք շատ-շատ մարդկանց, որոնք այդ ժամանակ եղել են գործող իշխանության աջակիցները, սակայն նրա կատարած քայլերի արդյունքում նրանք հասկացել են, որ դա բոլորովին չի տանում այնտեղ, որի ցանկություններով եւ արդար մղումներով նրանք դուրս են եկել փողոց։ Մենք ունենք ոչ միայն հետընթաց, մենք ունենք վերադարձ անկումային այնպիսի ժամանակահատվածների, ինչպես տնտեսական իրավիճակում ենք 90-ական թվականներին էինք, բարոյահոգեբանական առումով մենք ունենք անկում անգամ մինչև 15 թվական Հայոց ցեղասպանության հետևանքների։ Այսինքն մեր մեջ վերարտնացրել են զոհի բարդույթը, եւ այդ զոհի բարդույթը իրենք անընդհատ վերքի վրա աղլացնելով փորձում են կենթանի պահել, որպեսզի թույլ չտան ժողովրդին սթափվելու եւ իր ձեռքը վերցնելու գործողությունների ընթացքը։ Մենք պետք է հասկանանք, որ այսօր մեր իշխանության գլխին նստած այդ խմբակը ուղղակի ձկան փտած գլխի նման է, որպեսի պետությունը շնչելու, ժողովուրդը, ազգը վերականգնվելու հնարություն ունենա, այդ փտած գլուխը պետք է հեռանա, պետք է դա կտրել, մի կողմ դնել, որ մարմինը կարողանա կենթանության նշաններ ցույց տա եւ իր ներքին ներուժի վրա հենվելով արդեն վերականգնել իր ուժերը, իր կարողությունները, կամքը պայքարելու, սեփականը պահպանելու այդ կարողությունները եւ թացը չորից զատելու ունակությունը պահպանել։ Դա շատ ցավալի գործընթացի արդյունքում է տեղի ունենում, բայց դա տեղի է ունենում։ Դա մենք պիտի այդ առումով համբերատար լինենք, որովհետեւ այդ առումով եմ ուզում հարցնել, որովհետեւ մարդիկ հոգնել են պայքարից, կարծես թե շատ արագ փոփոխություն են ուզում, եւ այն մարտավարությունը, որ հիմա կա այս պայքարում, արդյոք ճիշտ է ընտրված, արդյոք տևական է պայքարը, կարող է ինչ-որ արդյունքի հանգեցնել, որովհետև ամեն օր ինչ-որ նոր բան է լինում եւ հասարակությունը սպասում է արագ փոփոխության, որպեսզի կանգ առնի այդ ընթացքը։ Գիտեք, մենք ընդհանրապես մեր ժողովուրդը իր բնավորությամբ ցանկանում է ամեն ինչ հենց այս պահին եւ հնարինս նվազագույն ռեսուրսներով։ Դա հոգեբանական վիճակ է, եւ դրա վրա խաղարկում է իշխանությունը եւ բոլոր նրանք, ովքեր փորձում են այսօր ինչ որ ներկայացնել խնդիրը, իբրև մարում է եւ այլն։ Սա զուտ տեխնոլոգիա է մարդկանց մեջ, օգտագործելով մեր ներքին ընդհանրապես մղումը, դա փորձել այսպես սնուցել մարդկանց ուղեղների մեջ, որովհետեւ պայքարը ուղեղներում է տեղի ունենում։ Երբ որ դու հոգեբանորեն եւ մտքով պատրաստ ես պայքարի, դու ֆիզիկապես գործում ես ըստ դրա։ Եթե դու պատրաստ չես պայքարի, բնականաբար չես գործում, այսինքն իրենք փորձում են մտքերում եւ հոգիներում ջարդել պայքարի ցանկությունը։ Եվ ես կոչ կանեի մեր հանրությանը չտրվել նման
գաղափարախոսության։ Եկեք հիշենք, որ այս իշխանությունները միայն վերջին մի տարում կամ երկու տարում չեն այսպես վարվել, դրանք այդպիսին են եղել դեռևս 90-ականներից սկսած եւ 3 տասնամյակ մեր հանրության վրա աշխատել են։ Այդ գործընթացը մեկ օրում վերացնել հնարավոր չէ։ Այդ քաղցկեղը, որ մեր հանրության մեջ զետեղվել է բջիջները, դրանք մեկ վիրահատությամբ վերացնել հնարավոր չէ, համակարգը փչացրել են։ Եվ այդ վիրահատությունը անելու համար դու պիտի ունենաս համապատասխան զանգված, որը ստիպի այդ վիրահատությունը տեղի ունենալ։ Ինքն իրան դա չի վերանալու։ Եվ եկեք եւ մեր հանրությանը բացատրենք, որ այսօր մենք ուղակի անելանելիության շեմին ենք կանգնած։ Եթե Աստված չանի այս շարժումը մի րոպե հետո կանգնի, մենք ուղիղ մի քանի օրերի ընթացքում կտեսնենք բոլոր հանձնվելիք տարածքները հանձնված, Մեղրի միջանց կոչվածը բացված, Զանգեզուրի միջանցքը, այդ դրա վերահսկողությունը օտարներին հանձնված, եւ մենք կտեսնենք նաեւ ադրբեջանցի փախստական կոչվածների արագացված տեմպերով ներհոս Հայաստան։ Հանրությունը այժմ կարողացել է դա կանգնեցնել։ Շարժումը կարողացել է այս պահին կասեցնել այդ գործընթացների ընթացքը, որովհետև դա մյուս կողմը շատ լավ հասկանում է, որ ցանկացած քայլ, որը բացահայտում է իրենց ծրագրի մնացած դրվագները, էլ ավելի է բռնկման բերելու այս շարժումը, եւ այդ առումով ինքը դանդաղեցրել է, բայց արևմուտքը շտապեցնում է եւ իրենք են շտապում, որովհետև ընդհանուր մեծ գլոբալ ծրագիր կա հակառուսական եւ հակաիրանական, դրա ժամկետները վաղուց խախտվել են եւ այսօր մի վերջի ճիկ ու ջանքի արվելու դա իրականություն դարձնելու Եվ դրա ժամկետները շատ երկար չեն։ Մենք խոսում ենք շաբաթների ամիսների մասին, եւ այստեղ ես պիտի մեր ժողովրդին խորհուրդ տամ եւ բացատրեմ, որ մենք ոչ թե սպրինտային գործողությունների մեջ ենք, այլ մենք մտել ենք մարաթոնային վազքի մեջ։ Սա նյարդերի, համբերատարության եւ համառության պայքար է։ Եթե ուզում ես ապրել, եթե ուզում ես սեփական երկիրը պահպանել, եթե ուզում ես քո զավակների համար թողել հային պատկանող պետություն, ոչ թե թուրքերի այսպես տարածվածությամբ շոշափուկներով նրա ներքո գործող այլևս արևմտյան Հայաստանի պատկերով ինչ որ մի տարածք, ուրեմն պետք է համբերատարությամբ լծվել եւ շարունակել պայքարը անկախ նրանից, որքան էլ դա դժվար լինի։ Ես երբեմն իմ գոհեկաների հետ խոսելուց ասում եմ, որ մենք այսպես ճանկրելով էլ լինի, պիտի պայքարը շարունակենք, որովհետեւ մենք ուրիշ տարբերակ այլևս չի մնացել մեզ։ Սա մեր այն պահն է, որ եթե մենք կարողացանք իրոք ձերբազատվել այս իշխանություններից, մենք մեծ հնարավորություններ ենք ունենում պահպանելու մեր ինքնությունը, եւ պատահական չեմ ես այս խոսքերն ասում, որտեղ այս իշխանությունների արջև դրված է նաեւ մեր ինքնությունը ոչնչացնելու գործընթացը, որի մենք շարունակական դրվագները տեսնում ենք, լինի պատմության դասագրքերը խեղաթրելով, քաղաքանության այսպես դասագրքերում ինչ ասես ներմուծելով, ազգայինը ստորացնելով, եկեղեցու դեմ պայքարով, մեր ինքնության ոչնչացման ուղված հայոց ցեղասպանության ժխտողական մեր ական ուրեմն քայլերով Արցախի բացառման դրսևորումներ, այսպես շարքը կարելի է անդադ շարունակել, եւ այս պարագայում մենք սա մեր հնարավորությունը ճիշտ է դժվարությամբ, բայց ժողովրդի մի ստվար զանգվածը արդեն եկել է այդ ինքնագիտակցությանը, եւ պետք է այդ հատվածը նաեւ օժանդակի, որպեսզի այն տատանվող զանգվածները հասկանան իրական պատկերը եւ հասկանան, որ ուղակի տանը նստելով բողոքելով կամ Facebook-երով ինչ որ մի վիրտուալ ամբոստության դրսևորումներ անելով հարցերը չեն լուծվում։ Ես որոշ ժամանակ առաջ մեր ուրեմն հարցազրույցներից մեկի ժամանակ կոչ արեցի մարդկանց դուրս գալ վիրտուալ աշխարհից եւ վերադառնալ իրական աշխարհ։ Բողոքը պետք է տեղափոխվի սոցցանցերից փողոց, իրական կյանք, որովհետև մեկը մյուսի կողքին նաև կանգնելով է հասկանում իրական պատկերը, ոչ թե սրան նրա սոցիալական ուրեմն ցանցերում ներկայացված ֆեյքային ֆաբրիկաների գունազարդումներով եւ տեխնոլոգիական հնարություններով օգտագործված խեղված պատկերով։